Բարևձեզ, հարգելի լրագրողներ, մեկնարկում է Արարատ-Արմենիա գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանի և ֆուտբոլիստ Գյորգի Պաշովի նախաղային մամուլի ասուլիսը Արարատ-Արմենիա Սաբուրթալո խաղից առաջ։ Ասուլիսից հետո կունենանք մարզում, որի առաջին 15 րոպեն բաց կլինի լրագրողների համար։ Խնդրեմ, եթե հարցեր ունեք, կարող եք ուղղել մարզչին և ֆուտբոլիստին։ Հարցեր։ Խնդրեմ։ Իհարկե ուսումնասիրել ենք, չեմ նշի ուժեղ թույլ կողմերը հասկանալի պատճառներով։ Մի բան կարող եմ ասել, որ տեխնիկապես շատ լավ պատրաստված հագեցած թիմը, սիրում ագնդակով խաղալ ու փող համագործակցությունը շատ բարձր մակարդակի վրա, որտեղ վաղուց են երևի միասին խաղում ու ոնց որ ասեցի, սիրում են իրան գնդակով խաղալ։ Մնացած բաները չեմ ուզում փաղագծերը բացեմ ուղղակի, բայց ուսումնասիրել ենք։ Հարցեր։ Այս խաղից խոսենք։ Խնդրեմ, հարցեր ֆուտբոլիստին կամ մարզչին, այո։ Թիմը ինչ ֆիզիկապես վիճակում է կամ վնասված ունեցողը ոչ, որը լավ վիճակում է, գնալով վնասված չունենք արկասում, գնալով թիմի ֆունկցիոնալ վիճակը բարելավում է խաղից խաղ, չեմ ասի, թե մենք պիկի վրա ենք, բայց եթե համեմատենք առաջի խաղերը ավելի լավ ենք հիմա զգում ու այդ փող համագործակցությունը այդ առումով ավելի լավանում է մանավանդ հարձակման գծում, բայց դեռ ավելացնելու տեղում ենք։ Նախ քիչ առաջ ասացի, որ ուսումնասիրել ենք հակառակորդին, գիտենք ինչ ֆուտբոլ է դարանում, ինչ ուժեղ թույլ կողմեր ունի, փորձենք մեր առավելագույնը մաքսիմումը անենք, մնացածը չգիտեմ ոնց կստացվի։ Այո։ Դե մենք ճիշտնած ֆիզիկապես չենք հասցնի այդ խաղը խաղալ, լավը թե վատը, այս պարագայում, որ խաղը պետք է 6-ին խաղանք, իհարկե լավ է, որովհետև մենք չենք կարող 4-ին խաղանք, հետո 6-ին խաղանք, որովհետև ըստ կանոնակարգի պետք է 72 ժամ լինի խաղերի արանքում, հենց որ հաստատ չենք հասցնի։ Այո։ Այնպես է ստացվել, որ դրական բացասական մի քիչ ավելի հարաբերական է, կարող եմ ասել, որ ստրատեգիապես դրանք տարբերվում են առաջի խաղ, երկրորդ խաղ, տանը խաղում թե դրսում, բայց պարզ է, տանը ուրիշ ստրատեգիայով, տակտիկա, դրսում ուրիշ, բայց նայելով ուսումնասիրելով խաղերը, եթե նույն վրացական թիմի խաղը վերցնենք, իրանք դրսում 3-0 հաղթեցին Շերեֆին, տանը 3-1 պարտվեցին, հենց որ ստեղ դա ես այդքան էական նշանակություն չեմ տալիս այդ փաստին։ Իսկ ֆուտբոլիստին կան հարցեր։ Ահա, խնդրեմ։ Okay, so Georgi, this question is for you. So, have you analyzed your opponent and what are your chances in tomorrow's match? Yes, so have you analyzed your opponent? And what can you say about your opponent, and what are your chances to win? Yes, we analyze our opponent. I think he's a good team because he's champion of his country. He's a team who love to play with ball, to have possession, but we'll look our game because it's most important how we play. So it's for us. It's no matter who is opponent. Yes, for us it's the most important how we play and how we concentrate and motivate for the game to have a win. Thank you. I'd have said. Oh, I'm sorry.
մեզ համար կարևոր չէ հակառակորդը, մենք ընդունում ենք մեր խաղի վրա եւ գիտենք, որ մենք Հայաստանի չեմպիոնն ենք եւ իհարկե ուժեղ թիմ են, բայց մեզ համար կարևոր մեր խաղն ու մենք ընդունում ենք մեր խաղի վրա։ Անդադ փորձում եք կներեք էլի, ասես գաղտնիքն էլ բաց արեք էլ, եկեք մի որ այդ բանի մասին խաղից հետո խոսանք էլի։ Դա եթե մազիչը թույլ չի տալիս, եկեք չպատասխանենք այս հարցին։ Ձեզ խաղից հետո ձեզ կասեմ, մենք ինչ ենք նախատեսել ու չգիտեմ, ոնց ստացվեց, թե չէ, մեզ էլ հասկացեք ճիշտ ասած, հիմա որ սկսեմ, տեսեք իրանց ուժեղ կողմի մասին ես խոսացի, բայց ես չեմ ուզում խոսել նրա մասին, որ մենք փորձում ենք վաղ օգտագործել։ Փոխեք։ Մացքին թե ֆուտբոլիստ է։ So, Georgi, what can you say about our fans? So, we have a lot of fans both in there and in Georgia. So, what can you say about your support? Yes, I expect a full stadium because it's a very important game for us and for all Armenian football, because I think we have chance to go through, and we have big chance to, if we play good, to go in Europa League group stage. So I think for me, every supporter who loves Armenian football must come to this game, and the game after today, when we will play Munich, because it's very important for Armenian football at all. Ակնկալում եմ դեպրեցիոն մազադաշտ տեսնել, քանի որ շատ կարևոր խաղ է սա մեր հայկական ֆուտբոլի համար։ Հուսով ցանկացած երկրպագու շատ կարևոր, եւ հուսով ենք դեպրեցիոն մազադաշտ տեսնել եւ այստեղ, եւ երկու օր հետո Փյունիկի խաղին մազադաշտում։ Այո։ Գիտեք, կարևորը լավ պատրաստվել նա խաղին, ուսումնասիրել հակառակորդին, ու այդ մի շաբաթը, որ մեր ընձեռնվածա, պատրաստական, նախապատրաստական լավ պատրաստվել նա, ինչ թե ոնց կլինի, իսկ ինչ վերաբերում է ճնշմանը, իմ համար սա նոր չի, ճիշտ ասած ես ավելի մեծ ճնշումների տակել եմ աշխատել, շատ-շատ ավելի մեծ ճնշումների, ես ուղղակի հիմա ավելի ամեն ինչը ռեալ եմ գնահատում, ու ես պետք է ուղղակի հասկանամ, մենք կարող էինք չարեցինք, թե ուղղակի հակառակորդը մեզանից ուժեղ էր։ Եթե մենք սա մենք ճիշտ ենք հասկանում, ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Եվ վերջին հարցը խնդրեմ։ Ահա։ Մինասյան, ես օգանամ տեսանել հաստատությունների պատճառով չկարողացան մեր մեդիա դիտարկումը ընդառում, ամեն ինչ մենք չենք կարծում, եթե լինել օգանանք մեդիան հնարավոր է այն ճիշտ ասած ես այդ եթերով չեմ սիրում խոսալ, բայց ես ինչքան հիշում եմ, ես խաղից հետո ասեցի, չէ՞, որ դա մեր պլանները մի փոքր չէ, խառնել էր, բայց դե հիմա սա է, ինչ վերաբերվում է իր խաղին, ես նորից կրկնեմ, ես ասել եմ, իմ կարծիքը չեմ փոխում այն առումով, որ ես այն ֆուտբոլիստները, որ կան մեր տրամադրության տակ, մեր թիմում, իրանք ցանկացած պահի պետք է պատրաստ լինեն խաղադաշտ մտնել, կլինի 90 րոպե, 5 րոպե, ես դա կախված կլինի տակտիկայից, կախված կլինի մրցակցից, այս գործումները հաշվի առնելով մենք ընտրում ենք մեր 11-ը։ Իհարկե ուրախալի է, որ ինքը իր անձեռնած շանսը շատ լավ օգտագործեց, բայց դա չի նշանակում, որ օրինակ վաղվա խաղին ինքը կարող հենց սկզբից խաղա, այսինքն մենք ունենք պարտություն ֆուտբոլիստների հետ, որ մենք այս ոճով ենք աշխատելու, ու մարդ չի որոշումները երբեք չի քննարկվելու։